Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, ես արդեն հայտարարել եմ, որ այս տարի մենք պետական բյուջեի եկամտային մասի շուրջ 62 միլիարդ դրամի գերակատարում ենք սպասում, այսինքն ոչ թե սպասում ենք, այլ վստահ ենք, որ առնվազն 62 միլիարդ դրամով կգերակատարենք այս տարվա բյուջեի եկամտային մասը, և ահա մենք խնդիր ունենք քննարկել, թե ինչպես պետք է տեղաբաշխել այդ հավելյալ բյուջետային միջոցները։ Ըստ էության արդեն մենք 3 հարցի վերաբերյալ որոշում կայացրել ենք, այդ գումարներից 7 միլիարդ հավելյալ դրամ կտրամադրվի ճանապարհաշինության ծրագրին, մենք պայմանավորվել ենք որ զինվորականների աշխատավարձերը հուլիսի 1-ից կավելանան, ուսուցիչների աշխատավարձերը պետք է բարձրացնենք, և դրա համար այս տարի անհրաժեշտ կլինի 3.5 միլիարդ դրամ, և մենք հիմա մնացած մասով պետք է կայացնենք որոշումներ, խոսքը մոտավորապես 45 միլիարդ դրամի մասին է, որ մենք պետք է ճիշտ որոշում կայացնենք, թե ինչպես ծախսել այդ գումարը, ինչ նկատի ունեմ ճիշտ որոշում ասելով։ Այս տարվա առաջին եռամսյակի տվյալներով մենք համախառն ներքին արդյունքի 7.1% աճ ունենք, ես ուզում եմ ընդգծել, որ սա ոչ թե տնտեսական ակտիվության ցուցանիշն է, այլ արդեն իսկ արձանագրված համախառն ներքին արդյունքի աճը, և սա շատ հուսադրող ցուցանիշ է, ինչը մեզ հույս է տալիս, որ մենք ճիշտ վարվելու դեպքում կհասնենք այն ցուցանիշներին, որով արդեն նաև վիճակագրորեն տնտեսական հեղափոխությունը կկարողանանք համարել մեկնարկած։ Ինչու է կարևոր, տնտեսագետները մեզ խորհուրդ են տալիս, և մեր քաղաքական թիմի կառավարության ներկայացուցիչների շատերի կարծիքը նա է, որ այս գումարները պետք է փորձել, աշխատել, ծախսել այնպիսի ուղղությամբ, որը խթանի հետագա տնտեսական աճը, և որպես առաջնային այդպիսի ուղղություն ընկալվում է կապիտալ ծախսերը, տնտեսությունը խթանող ծախսերը, և այս կարգի, այս ուղղության և բովանդակության ծախսերը, այնպես որ սա իսկապես շատ լուրջ և շատ նուրբ հարց է, և մենք պետք է կարողանանք իսկապես քննարկումների արդյունքում ճիշտ որոշում կայացնել, որովհետև դրանից է մեծապես կախված մեր տնտեսական զարգացման հետագա տեմպը։